Շանթ Digital TV ներբեռնիր եւ դիտիր ամեն օր Շանթ հեռուստաընկերությունը եւ Վիտամին Production-ը ներկայացնում են Հոգնած, եկել ես տուն, ուսես կրկված թորոմած մատերով տխուր նստած ես ու չգիտես ինչ անես, ասեմ, որ Շանթի եթերում Վարդավառը շարունակում է, որովհետև այսօր հատուկ սպորտային ամենաջրիկ ու ամենաջրալի սպորտ կլաբն ես դու դիտում, բարի երեկո, բարի գալու սպորտ կլաբ! Դրսում ամառը մենք շարունակում ենք չհանգստանալ և շարունակում ենք ձեզ ներկայացնել սպորտային հաղորդումների մեջ ամենահումորայինը, իսկ հումորային հաղորդումների մեջ ամենասպորտայինը և ես բնականաբար առանց ժամանակ կորցնելու ուզում եմ կանչել մեր հաղորդման հավերժ մրցակիցներին, մարդկանց, ովքեր ավելի լցված են իրար հանդեպ, քան այս լողավազանը։ Բարձր ծափահարություններով ես ենք հրավիրում Գոռին ու Պոնչին։ Բարձր։ Բարև ձեզ։ Գերիկ ջան, բայց ինչ ես տենց ասում, ասենք լցված բասեին բան, խի ես տենց ասում։ Դու ավելի ճիշտ ասա, ոչ թե բասեին, այլ խաղող օվկիանոս, այդքան լցված ենք իրար հանդեպ։ Հայ, Գերիկ ջան, ինչի մասին է խոսքը։ Պոնչը իմ հանդեպ այնքան է լցված, որ այդ լցվածությունը դուրս գա մեջից մի անգամից կնիհարի։ Իմիջալած Պոնչ, դու գիտես իմ ամենասիրած ջրային կրկեսային համարը որն է։ Որը։ Որ փոկը ջրի մեջ գնդակը դնում է քթին ու ծափ է տալի։ Հա ինչ գոր։ Հեչ փոկ ջան։ Լավն է։ Իսկ դու գիտես իմ ամենասիրած համարը որն է ջրային։ Որն է։ Որ կլոունը խեղդվում է ջրի մեջ։ Դες գուշեղի այսօր չխեղդվես, ապեր։ Ես կլոուն չեմ, ես կլորուն եմ։ Դες գուշեղի չխեղդվես, ապեր։ Գոր դու այսօր շատ նման ես Դիկապրիոյին, լուրջ եմ ասում։ Մերսի, ապեր, մերսի։ Չէ, բայց գիտես որ Դիկապրիոյին, որ Տիտանիկի մեջ խեղդվավ սառույցի տակ։ Լավ, ես գոնե Դիկապրիոյին եմ նման, դու այսբերգի ես նման։ Հա, բայց ես вообще չեմ նեղում դրանից, ես գոնե կամ։ Ես ինձ զգում եմ ոնց ձուկը ջրում, գոր։ Ձուկը ջրում, Պոնչ։ Ձուկը ջրում, թե կետը ջրում։ Եթե ես կետը ջրում եմ, դու էլ ստորակետն ես ջրում, գոր։ Ատղեք եկեք վերջակետ դնենք այս ամեն ինչին ու մի մատ խորքից ընտրենք տրիբունաները, որտեվ ներվերս քայքայվեց։ Ես առաջարկում եմ չուկի։ Ես առաջարկում եմ շկշկ։ Գնաց։ Չէ, կտսնելու վրա չէ։ Բա։ Տրիբունան ընտրեք։ Արա, տրիբունը։ Մի հատ էլ։ Չէ, ապեր, խի մի հատ գրել եմ։ Այ, մեր պրոդյուսերը Կարմիրներից է, աշկիս ընտրեմ երեխեքնել ընդեն։ Սիրում եք ինձ կապույտներ։ Հա, իսկ Կարմիրներ դուք չէ հու։ Իա, կապույտներ հիմա ինձ սիրում եք, թե չնեք։ Ապա։ Չէ, դե ավելի սիրուն աղջկեր կան ներող։ Ես ընտրում եմ կապույտների։ Պոնչը սիրուն աղջիկների համար ընտրեց կապույտները, ես էլ լավ աղբերների համար կարմիրները Այ մերն եմ սրտի։ Արա ումա պետք աղբերը, ամոչի բա աղբերը։ Եկել է պահը, երբ պետք է դուք գլորվեք լողավազան։ Դե ինձ թվում է ես պրի բրնես։ Բրնեմ։ Ես էլ։ Կարս տնես այս։ Գերիկ ջան, մի քիչ ես կո մարի, ես էլ որ բրնես։ Հա, տենց եք։ Անոնս անենք։ Ոնց որ բալուս։ Բալուս։ Այսի հետո կտաս մեզ այս զենքերը։ Ես կտամ զենքերը ձեզ։ Շատ լավ։ Գալիս ես գցվենք։ Չէ։ Ժորջան, մի վախեցեք։ Այդ հարցը ինձ պետք է չտաս, պետք է հանդիսատեսին հարցնես։ Ուզում եք որ Պոնչը գցվի։ Գցվենք ջուրը։ Ուզում եք ջրվել։ Եթե ձեզ ինչ-որ բան եղավ, կներեք։ Նու ինչ-որ բան ոնա խեղդվեք։ Պոնչը որ իրական թռնի, Պոնչը ինքը ավելի քիչ է թրջվելու, քան դուք։ Եվ այսպես։ 1 2 3 4
Շատ լավ, այո, պոնչը նստեց արդեն այն երևույթի վրա, որը շատ քիչ է տարբերվում իրենից։ Всё, հիմա այն բանը, երբ որ Գորս քիչ կարում ֆրա։ Գորը հիմա ուզում հասկանա կարմիրը որն է։ Գոր թեր։ Վերջ ոգևորեցիք արդեն։ Կապույտներ մի հատ նորմալ։ Հիմա գորը։ Կապույտներ։ Շատ լավ, ես կարծում եմ արդեն ամեն ինչ պարզ է եւ կարելի է արդեն հրավիրել այսօրվա մեր առաջին հյուրին։ Եվ այսպես, այստեղ եմ ուզում հրավիրել մի աղջկա, ով Վարդավառին ջրվելուց երբեք չի ասել մի հատ շնորհք, այ անշնորհք։ Այստեղ եմ ուզում ձեր բարձր ծափարությունների ներքո հրավիրել սիրված, ճանաչված Ժոզե Մորինյոից ավելի սկանդալային Լիլի Մորտո։ Եվ միանգամից առաջին հարցը Լիլին, նախ բարի երեկո, բարի գալու Sport Club, Լիլի ջան, ու միանգամից մի հատ հարց, որը հետաքրքիր է բոլորին, Պոնչը պրոստը կայֆերի մեջ է։ Միանգամից առաջին հարցը, որ վստահ եմ հետաքրքիր է բոլորին, ինչի դու դուրս եկար Women's Club-ից։ Տես թարախավարի հարցերը գնաց։ Դե նայ Գրիգ ջան, նախ ես չեմ դուրս եկել, աղջիկներն են մնացել։ Այդպես։ Եվ դե նայ, քանի որ անառողջ մթնոլորտ էր, անդադ սաղիթ հետ վիճում էի, տենց որոշեցի դուրս գամ։ Հաստատ Լիլի։ Հա, Գրիգ ջան, որ ասում եմ որոշել եմ, տենց ա եղել է։ Որտեղ մարդկաս մեջ ուրիշ խոսակցություններ կա, որ դուրս ես եկել ուրիշ գործերի պատճառով, չէ, ասում եմ վիճել եմ, դուրս ենք եկել, ինչ ես շարունակում։ Չհասկացա։ Ի՞նչ եք վիճե։ Նա եկել է վիճում, ասում է չէ, չենք վիճե։ Վիճելով ես չեմ վիճե ոչ մեկից հետ։ Չես հիշում, որ քեզ 4-րդ հարկից գցել եմ։ Դրա համար ես գնացի վիրատվեցի։ Լավ, ինչով ես հիմա զբաղվում Լիլի։ Հիմա։ Հա, հենց հիմա չէ, ընդհանրապես։ Ինչով ուզեմ։ Օրինակ։ Իսկ արա լինի ինչով պոնչը ուզի։ Վաու։ Ինչով ուզեմ, օրինակ ինչ ես անում։ Ազատ ժամանակ եփել, ով է Լիլին նարդի օրինակ խաղում ես։ Նարդի, հա, մեկ-մեկ որ գնում եմ տատիկի տուն։ Ահա։ Պապիկի հետ խաղում եմ։ Իսկ ինչի՞ ասի տատիկի տուն, պապիկի հետ խաղալու։ Դե տունը միշտ կնոջն է լինում։ Այդ տղամարդկանց թվում է թե իրանցն է, բայց իրականում կանանց տունն է, էլի։ Բա ինչ տղամարդկացը մենակ նարդին է։ Դե հա, տան մեջ գոնե նարդին թող իրանցի լինի։ Okay, ինչ սպորտով ես զբաղվել Լիլի։ Սպորտով, ուրեմն փոքր ժամանակ գիմնաստիկա։ Փոքր տարիքով փոքր ժամանակ։ Հա։ Հա։ Հետո Հետո մոտ 3 տարի ֆուտբոլ եմ խաղացել։ Մի րոպե ֆուտբոլ։ Հա։ Մենք ծափարենք Լիլի Մորտոյին ֆուտբոլ է պարապել, մի վարքյան։ Ես ասում ինչի է Հայաստանում ֆուտբոլը սենց։ Որտեղ ես պարապել ֆուտբոլ, աղջիկների թիմեր, թե տղերքի էր։ Չէ, աղջիկների թիմ էր։ Ահա։ Հետո պիտի արդեն մրցումների գնայինք։ Ինչ եղավ, հասկացաք, որ առանց գնդակ անհարմար է ամեն դեպքում։ Դե մնացածին չգիտեմ, բայց ինձ հարմար էր էլի գնդակները։ Գրիգ, բայց պատկերացնում ես, եթե Լիլին մնար ֆուտբոլի մեջ, հայկական ֆուտբոլը ինչ բոմբ կլիներ։ Այսինքն ֆուտբոլից ոնց է դուրս եկել Լիլին, գնդակները վերցել է, գնացել են, հանքել չեն կարծել խաղալ։ Միջև հիմա մոտնա գնդակները։ Ասես հետո ինչ եղավ։ Իսկ ինչ դիրքում ես խաղացել Լիլի։ Որ դիրքում, դե ընդհանրապես ես սաղ դիրքերներ սիրում եմ, հիմա ինչ։ Այք ինչ է կատարություն, երեխեք լնեք, պրոստը զբաղվում են իրար է։ Նայ դենքով դեպի ուրա պոնչը։
Ես լսեցի բոլոր դիրքերում խաղացել։ Այո, բոլոր դիրքերում գոր, խնդրեմ դու այսօր եղի իմ հետ։ Պոնչը թող զբաղվի։ Բոլոր դիրքերում խաղացել։ Պոնչ զգուշ եղի այդտեղից։ Լիլի հավաքի քեզ էլ։ Լիլի ամենաշատը որ դիրքում էիր հավանում ֆուտբոլում խաղալը։ Բայց ամենաշատը որն էր հավանում խաղալը։ Ամենաշատը ինչ ես ուզում ես ասեմ ապորնիկ։ Էդի դու ասեցիր։ Դու ասեցիր, ես էդի չեմ ասա, կյանքում տենց բաներ ես ոնց կարամ ասեմ։ Խիդավատ բառը։ Հա, չէ, ինչ է, ապորնիկը, չէ, շատ լավ բան է։ Վատ դիրքա, հա։ Բայց կարաս փոխել։ Դեսում եմ։ Լավ, Լիլի, հիմա դու մենք գիտենք, որ զբաղվում ես ֆիթնեսով։ Այո, շատ։ Իսկ դու ինչ մարզասրահ ես հաճախում։ Մարզասրահ ես հաճախում, որտեղ միայն աղջիկներ են, թե տղաներ էլ կան։ Չէ, նա Իգրիկ ջան, որպեսզի այդ ավելորդ բաներից խուսափեմ, ես միշտ այնպիսի զալ եմ գնում, որտեղ մենակ տղաներ են։ Ծափարենք Լիլի Մորտոին, ով միշտ անկեղծ ասում է, բայց օրինակ Լիլի դու շատ սպորտային ես, քո արտաքինից երևում է միշտ դու փորձում ես առողջ ապրելակերպով զբաղվես, բայց քո պատճառով լիքը տղերք հերվանում են առողջ ապրելակերպից, որտեվ քեզ նայում են ստիպված սկսում են ծխել։ Այդ հարցը ոնց պետք է լուծենք, որ մարդիկ էլ առողջ ապրեն հիմա, մի քիչ նենց անես, որ շատ չծխեն։ Դե բայց ծխելը որոշակի չափով ինչքան գիտեմ առողջ ապրելակերպի հետ կապ ունի։ Առողջ ապրելակերպ մի հաստատ ծխելու է տեստով։ Հետո ծխել։ Այդ որտեղ ես կարդացել սիգարետ կետեյեմու։ Նայած ինչ ես ծխում, այդ էլ կապ ունի։ Շատ լավ, Լիլի։ Սուտ կետեյ։ Եթե գանտել ես ծխում, շատ սպորտային է։ Ես մի քիչ ուրիշ բան էի ասում, չլսեցիք։ Մենք ասեցինք, մենք չլսելու ենք տալիս այդ հումորները։ Շատ լավ, Լիլի, Լողավազանի հետ ինչպես ես։ Լողավազանի հետ ընդհանրապես շատ մոտ հարաբերությունների մեջ ենք, բայց Իսկ ինչպես կվերաբերվես, եթե դու հայտնվես այն Լողավազանում, որտեղ Գորնա եւ Էնգյադեն։ Որտեղ Պոնչը մի քիչ փոխորել է։ Պոնչի հետ միլիոնավոր մարդիկ են տեսել Պոնչը, ճիշտ։ Տեսել են, մարդիկ տեսել են Պոնչի հետ։ Բոլոր արկածները տեսել, մնացել է մենակ բասեյնը ես կասեի։ Պոնչ ինչ էր տեսել։ Պոնչը տենալու բան ունի նույնիսկ այն դեպքում, երբ որ Լիլի Մորտոն չկա է։ 100%։ Այո, դեռևս հարց է։ Պոնչինը բնական է։ Գիտեք, եկեք Լիլիին հրավիրենք այն բասեն, որտեղ մի քիչ պղտորել է Պոնչը։ Ես նոր տեսա։ Էսի կատակեր։ Շատ լավ, Լիլի, մենք ուզում ենք քեզ ուղեկցել Լողավազան, եթե հանդիսատեսը շատ բարձր ծափարի։ Ծանոթացաք իրար հետ։ Այո։ Վերջ, եղավ Պոնչի երազանքը, ավարտվեց Sport Club-ը, հավերժ էլ երբեք չենք տանում։ Աջախ, ժողովուրդ ջան։ Ծափարենք Լիլի Մորտոին։ Հիմա, բայց հիմա մենք պետքա, ես առաջարկում եմ Գորը դուրս գա այդ իր բնակարանից, հիմա տեսեք ինչա տեղի ունենալու այստեղ։ Ինձ թվում է մի քիչ ծանոթ բան է Լիլիին։ Չէ՞։ Այս մի քիչ ծանոթ բան է, չէ՞։ Չէ, մի դուրսար այդտեղ։ Ուրեմն ես առաջարկում եմ այս սարքը Լիլի Մորտոյի պատվին անվանել ենք Լիլիկոն։ Այս Լիլիկոնը առաջարկում եմ տալ ձեզ եւ հայերեն լեգենդար խոսք է, չէ՞, չլոցի ասվածը։ Այդ խաղը խաղակ ու առաջինը չլվում է Պոնչը։ Վայ, խի։ Համաձայն եք։ Բայց why։ Մի վարքյան, անգլերեն չեն հասկանում այս մարդիկ։ Լիլիկոնը երկու է, չի լինում։ Ես հիմա էսի տալիս եմ Գորին, հələ որ մի հատնա, սրանով յոլա գնացեք։ Դիջան, բայց այս որ բանեղավ պետք է դու էլ տաս։ Հիմա էսի հասկանում ենք ով ինչքան է տիրապետում ջրային այս արվեստին։ Ձեր ծափարությունները երկու տերանք Պոնչը ոնց է չլդկվում։ Գնաց։ Դիջան, ուր ես։ Ուրա, ինչ եղավ։ Ուրա սիլի, էշի։ Էդի չի։ Բայց է։ Էսա։
Lili ջան, ո՞նց է, դու չելի, ես էլ կոպտեմ։ Lili, գոր գնա պաս ուզի։ Ես գիտեմ, որ պոնչին է, շո, Lilin է չլվում։ Աստե սիլիկոն կա։ Արա, սիլիկոն չա։ Սիլիկոն կա։ Պոնչի մոտ։ Շո, մի րոպե։ Հիմա ով է չլվում։ Ուշադիր եղեք, մենակ սիլիկոնները բռնենք։ Այո։ Չէ, հենց էտա բուչիկը, ոչ թե սիլիկոնները։ Հիմա դու ես չլվում, Lili ջան։ Ահա, Էլի ջան։ Արի, հասի, ես պետք է։ Նայ տես, ֆայմում է, տես, աֆերիստ բաներ անում, այ։ Ահա։ Մոտավորապես այս վիճակն է լինում Լիլի Մորտոյի վիրահատությունից 30 րոպե առաջ։ Կայլա բրատ Լիլին ահավոր ջրել։ Չէ, չես ուզում։ Չես ուզում։ Ես եմ հեռանում։ Ծափարություններով ջրենք Լիլին։ Այս դա։ Всё։ Գոր, ինձ ասում են դու համել օպերատոր ես, գալի։ Հա, ես ամեն օպերատոր եմ։ Կադրեր։ Մա գորա չեմ, Լիլի։ Մաքսիսվեր։ Ասմա գրիկ բռնի։ Գրիկը բա բռնող տղա։ Վայ, դրա վախնամ։ Արա։ Գնա։ Այ։ Գորջան։ Գորջան։ Սպարտակիա ես սիլիկոն։ Կարամ էսի տամ։ Որպեսզի բնական լինի, այսինքն Վերջի անգամ Լիլիներ, վերջին անգամ, պոնչ, տենց վրեն պետք է նստել։ Լիլի ջան, որ այդ ինչ շույն այդ կարող եք ու քեզ դեկալա։ Հա, երկու հատ դարավ։ Բա քեզ թվում է մենակ դու երկու հատ ունես, այ քեզ բա։ Սենց ասեմ, մենք 3 հատ ունենք, բա քոնը ուրա։ Ասում հիմա որ մեկն է խառնեց, 5 հատ կա հիմա։ Լավ, մի վարկյան, ես համարում եմ, որ մենք իրականում այս ամեն ինչ արել ենք նա համար, որպեսզի Լիլին սկսի չվախենալ ջրից։ Ես ջրի մեջ չեմ, եկեք ծափարենք բարձր Լիլի Մորտոյին, շատ բարձր։ Ժամանակն է, որ այստեղ կանչենք մեր մյուս հյուրերին, այժմ կգան իսկական լողի պրոֆեսիոնալներ, ու դուք ամոթով կնայեք, թե ինչա տեղի ունենալու, հիմա իսկական ջրային շոու է լինելու մի քիչ հետո, ու դրա համար ես ուզում եմ շատ բարձր ծափարություններով իսկականից այստեղ հրավիրենք ջրացատկի Եվրոպայի բրոնզե մեդալակիրներ Վլադիմիր Հարությունյան եւ Լև Սարգսյան, շատ բարձր ծափարենք մեր տղաներին։ Այստեղ, տղեկ, այստեղ, մեծ ողջուն ենք բոլորին, կարող եք վերցնել միկրոֆոնները, բարի երեկո, մի հատ բարձր ծափարենք մեր տղաներին, ովքեր բրոնզե մեդալ են բերել Եվրոպայի առաջնությունից, նախ ևս մեկ անգամ շնորհավորում ենք ու մերսի շատ, որ Հայաստանի պատիվը բարձր եք պահում ու միանգամից առաջին հարցը մենք գիտենք, որ սինխրոն ջրացատկից եք, չէ՞, բրոնզե մեդալ բերել։ Բարի երեկո բոլորին, այո, սինխրոն ջրացատկից ենք։ Իսկ հետաքրքիր է բացի լողալուց, այսինքն բացի մրցումներից, սինխրոն ինչ է լինում ձեր կյանքում, ասենք ցայվել է առօրյայում, սինխրոն եք ցայվում, մի հատ աղջկա եք հավանում, սինխրոն մոտենում եք, ո՞նց է լինում։ Դու պատմեցիր, չէ՞ աղջկա մասին։ Էլ ինչն եք սինխրոն անում կյանքում։ Ամեն ինչը։ Ամեն ինչը։ Բայց պետք է սինխրոն պատասխանել։ Երկուսով իր հետ ամեն ինչը։ Ինքը մտքում է պատասխանում։ Բայց իրոք ճիշտ ասում։ Չէ։ Բայց մտքում է լողանում, հա։ Մտքում պատկերացնում է։ Մենք գիտենք, որ դուք Արի լողանալը չպատկերացնեմ էլի կա։ Մի վարկյան, եկեք չխորանանք։ Մենք գիտենք, որ դուք գրեթե 4-րդ հարկից ցատկում եք ջուրը, չէ՞։ Ճիշտ է, մենք ծափարենք նախ տղաներին։ Եթե չէ, 4-րդ հարկից։ Բայց 4-րդ հարկից ինչ եք գողանում, որ ցածում եք ջուրը։ Գորը իր օրինակներով է փորձում հասկանալ հարցերը։
Այսինքն ինչա դուրս գալիս, եթե 4-րդ հարկի բարձրությունից ցածկում եք ներքև, եթե դուք ապրում եք 9-րդ հարկում օրինակ, ո՞նց եք իջնում ներքև, 9-ից թռնում եք 5, 5-ից առաջին, առաջինից ոտով, ո՞նց է լինում այդ ամենը։ Պատասխանը շատ հեշտ է, ես 3-րդ հարկում եմ ապրում։ Իսկ դու։ Դե ոնց ասեմ։ Ես իմ բարդ հարց է գիտեմ, բայց փորձի ես։ Սեփական տունը։ Տուն չունեմ։ Չէ, իրականում կատակ եմ անում, այդ խնդիրը չկա։ Չէ, ես էլ եմ սեփական տան մեջ ապրում ու ոնց որ թե իմ բախտը բերել է։ Ինձ հակառակ ես պետքա բարձրանամ, որ հետո թռնեմ։ Շատ լավ, Եվրոպայի առաջնությունում զբաղեցիք 3-րդ տեղը։ Ինչը խանգարեց ձեզ տղաներ զբաղեցնելու առաջին տեղը։ Դե ասա։ Ասեք։ Ես կզիջեմ այդ քեզ։ Ասեք, ճիշտ է ասեք։ Կարամ ես մեկը ռուսերեն ասեմ, որովհետև Այս մեկը ռուսերեն ասա, որ չհասկանանք։ Вот, первое место заняла команда Российской Федерации. Ребята являются призерами на чемпионатах мира, то есть были вблизи на Олимпийских играх, то есть они были вне конкуренции. Второе место это была команда Великобритании, но բայց դու ռուսերեն ես խոսում, կարող դու համակերել ես։ Ո՞վ ասաց։ Հետո։ Вот, второе место заняла команда Великобритании, собственно, они были хозяевами турнира, и есть такая традиция, то, что хозяевам ставят чуть больше, их любят чуть больше и смотрят на них чуть приятнее. Но лично мое мнение, то, что мы показали очень достойный для Армении уровень и могли конкурировать, в принципе, со всеми команд, которые там были. Եղել է որ դեպք օրինակի համար ուզենաք ցածկեք, ասենք մրցումից առաջ, ասենք ցածկելու ժամանակ, այն որ ընթացքում արդեն հասկանաք, որ այդքան է սինխրոն չեք, ու սիրուն սինխրոն ձևի գնաք լողավազանի անկյունները կեղտոտեք։ Չենք հասնում մինչև անկյունները։ Բա ինչ եկա, միանգամից մեջտեղը տենց Շատ լավ, բայց եկեք համաձայնվենք, որ Հայաստանում 4-րդ հարկից թռնելով ու չեմպիոն դառնալու համար Հայաստանի պայմաններում շատ մեծ դուխ է պետք, էլի։ Ինչքան դուխով պետք է լինես, որ 4-րդ հարկից թռնես դատարկ բասեին։ Ու հենց դրա համար ինձ կանչեցին Ռուսաստանից։ Բայց մեզ մոտ դե էսով էր էս անհամը։ Կամ պոստեր կամ լիլի։ Լիլիներ, օրս արև լիլի։ Սրանով էր բայց անում։ Ինչն է պակասում, բայց եթե լուրջ խոսանք, ինչն է պակասում Հայաստանին, որ ավելի մեծ առաջընթաց ապրի այս սպորտաձևում։ Հայաստանին պակասում է պայմանները, ջրային մարզաձևերի համար հատուկ պայմաններ գոյություն ունեն, որոնք մենք մեր երկրում սակավ են, այսինքն պետք է կառուցվեն այնպիսի լողավազաններ։ Հա լողավազան չկա։ Եկեք էլի։ Դե Ձեր լողավազանը մի քիչ շատ փոքր է, որ մենք կարողանանք պարապենք։ Մենք հավատանք, որ հարցամ էլի, հնարավոր է գնամ իրանց հետ լկստվեմ։ Չէ։ Ես զգում եմ, որ դու շատ Շփում եմ էլի։ Ես զգում եմ, որ դու շատ ես ուզում պոնչի հետ լկստվես, բայց չէ։ Բայց ես ընկեր ունեմ։ Պոնչ կներես։ Լավ, կտեսնենք մի օր Հայաստանին այս մարզաձևում օլիմպիական խաղերում։ Հուսով ենք մենք ունենք մրցաշարեր, որը օլիմպիական ռեյտինգ է պարունակում, մենք մասնակցելու ենք այդ մրցաշարերին հաջորդ տարում 2020 թվականի սկզբին։ Այսինքն մտածում եք, որ կգա մի օր, որ Արտուր Ալեքսանյանը կորոշի զբաղվել սինխրոն լողացատկով։ Ամեն մարդ իր սպորտի մեջ է աչքի ընկնում։ Շատ լավ։ Դե ուրեմն дուք էլ պատմեք ինչ մրցաշարերի եք այս ընթացքում մասնակցել բացի Եվրոպայի վերջին առաջնությանը, ինչ տիտղոսներ ունեք, որպեսզի բոլորը ավելի լավ ճանաչեն ձեզ տղաներ։ У нас получается после Европы, в принципе, у нас не так мало стартов в году, потому что, опять же, это Армения, и очень тяжело пробиваться в этом виде спорта, потому что мало кто даже знает, что существуют прыжки в воду в Армении. Вот. Но в 2019 году у нас был Кубок Украины открытый. То есть там мы с Володей опять в синхроне заняли первое место, в индивидуале опять же мы смогли пробиться в призы. Гран-при в Испании, в Мадриде, универсиада в Италии и сейчас был чемпионат мира в Корее. Աշխարհի առաջնությունում Կորեայում, որ անցկացվեց, մենք սինխրոն ցածկերում գրավեցինք 9-րդ տեղը, որը նույնպես շատ բարձր արդյունք է Հայաստանի համար։ Շատ լավ, այսինքն մենք այսօր եկել ենք, որպեսզի ասենք, որ Հայաստանում կա սինխրոն լող, ջրացածք։ Սինխրոն ջրացածք ներողություն։ Սինխրոն ջրացածք այսօր Հայաստանում կա եւ մարդիկ, ովքեր հիմա նայում են ու ուզում են օրինակ իրենց երեխաները զբաղվեն այս սպորտաձևով, կարող են։ Բոլոր երեխաները, ովքեր ուզում են զբաղվեն ջրացածքով, սիրով հրավիրում ենք Դավիթ Համբարձումյանի անվան օլիմպիական հերթափոխի բասեին, որտեղ որ անցկացվում են ջրացածքի մարզումները։ Բայց դուք Անգլիայում ոնց որ հավեսով լինելու եք այդպես։ Մեր մրցումների ընթացքում է։
Շատ լավ։ Մեկ էլ ասեք ինչ պլավկի ակ պետք բերեն, էդ էլ իմանան ու վեր։ Էդի արդեն մարզիչ հետ թող քննարկեն։ Շատ լավ։ Մենք այսօր շոու կտեսնենք ձեր կողմից այստեղ։ Ով է շոու անում։ Լևը։ Լավ, ուրեմն կանենք։ Տեսնենք մի հատ շոու թույն։ Բարձր։ Ես խնդրում եմ որպեսզի խոսափողները թողենք այստեղ։ Ոգևորենք մեր տղաներին, հիմա կտեսնես Պոնչ, քվելը որն է։ Մի հատ այստեղից սենց մի հատ սիրուն ձևի թող տրակվեն ես երկուսով։ Լիլի ջան, լավ պարապած են տղերքը, ոնց ես գնահատում։ Նորմալ։ Դե հեսա, հիմա կապացուցեն հեսա։ Դե հիմա նայեք ու տրակվեք։ Այ Պոնչը ավելի դե կաչոք է, հաստատ։ Բարձր ծափերի ներքո։ 1, 2, 3, գնաց։ Արչիկ։ Լավ էր, շատ լավ էր։ Մի հատ էլ ինչ հետաքրքիր բան, լնայի տես ինչ է անում, մի վարքյան։ Ես ես նույնը անում եմ, բայց առանց բասեին։ Ես մի հատ բան հասկանամ, տես հեշտած է իզում դե գնալու։ Նայած ում համար։ Ես այդի կարում եմ անեմ։ Բարձր։ Նայեք, իրար հերթ չեն տալիս։ Էլի կա են, տակի պահած են, լավերից կա են, լավ տրյուկներից։ Բարդ է մի քիչ, բայց զգուշ կարող է էլ չունենաս հետը ծույք։ Բրավո։ Ես հիմա առաջարկում քանի տղաները արդեն լողավազանում են, մի հատ շատ հետաքրքիր խաղ եմ առաջարկում, շատ արագ, որտեղ Լիլին կլինի պարզապես գեղեցկուհի, ով կզարդարի այս խաղը, Պոնչը Գորը կլինեն մրցակիցներ, բայց հենց հիմա շատ արագ պետք է ընտրեք տղաներից որ մեկն է, որ մեկի թիմից։ Արի ցավը տանը, մարի։ Ընտրել եք, շատ լավ։ Հիմա տեսեք ինչա տեղի ունենալու, սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, սիրելի մասնակիցներ։ Այստեղ ես ունեմ բազմաթիվ մետաղադրամներ։ Ես հիմա այս մետաղադրամները կնետեմ ջրավազանի մեջ, ձեզ կտրվի ընդամենը 3 րոպե ժամանակ և պետք է հասկանանք, թե որ թիմը ավելի շատ գումար կբերի։ Դուք բերում եք և ահա այստեղ եք լսնում մետաղադրամները Գոր, Պոնչ, դուք բերում եք և լսնում եք ահա այստեղ։ Այստեղ։ 3, 2, 1, գնա! Ծափերով, հեսա 4-ն է խեղտվել։ Պոնչը հելավ, կարաս շպրտես, բերեց գորը, ոգևոր են կարմիրներ, կապույտներ, եսի սկսել է արդեն, սկսել է, բալավ ես Լիլի ջան, ժամանակը գնում է գոր, ինչ, օրը ես իշքան բերեց, մի ռոպե, շարունակիկ, ես ինչ է անում, հողա, Չես շարունակում? Էլի մաս չկա։ Ոնց չկա։ Չի կարա չլնի, տղեր։ Չկա է։ Չէ լուրջ։ Էլ չկա։ Ոնց պատիլի։ Պապան։ Եկեք ծափան։ Շատ արագ։ Մի րոպե։ Չկա է։ Լավ, հիմա հաշվում ենք, մի վարկյան։ Տեսնենք Պոնչենք ինչքան են բերել, 100, 300, 400, 5, 6, 7, 8, 9, 1000, 1100, 1300, 1400, 1500, 1600, 1700, 1900 դրամ։ Աշխատավարձ է։ Այո։ 100 դրամով ավելի շատ, քան Գորի աշխատավարձ է, տիպիկ։ Մի վարկյան, 3 միլիոն, 400, 500, 600, 700, 800, 900, 1000, 1200,
1300, 1400, 1500, 1600, 1700, 1008, 1009, 2000, 2500 անոց, 2500, 2700, 2900, 3000 դրամով է։ Կարմիրը! Շանթ Digital TV, ներբեռնիր և դիտիր ամեն օր։ Նորույթ շուկայում Ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Մեր հաջորդ հյուրը երևի թե իր համարձակությամբ շատ քիչ է զիջում Լիլի Մորտոին, իսկ զիջում թե չեք իմանանք մի քանի վայրկյանից, ստիմավորենք սիրված դերասան հաղորդավար Սերգեյ Դանելյան։ Անցավ Լիլի Մորտոն։ Այո, համարյան նույն ձևով ես սկսել ոնց որ Լիլի Մորտոն ես։ Բարի երեկո Սերգեյ ջան, բարի գալուս մեզ մոտ ու միանգամից առաջին հարցը, որը տալիս են գրեթե բոլորին, ինչ սպորտով ես զբաղվել փոքր ժամանակ։ Եվ արդյոք փոքր եղել ես։ Փոքր մնացել եմ ես կասեի, հա։ Ինչ սպորտով եմ զբաղվել, ես երբեք ոչ մի սպորտով չեմ զբաղվել, երբեք։ Երբեք։ Իսկ ինչ սպորտաձև ես սիրում։ Ոչ մի։ Ստեսություն Սերգեյ ջան, այսօր մեր հյուրն էր Սերգեյ։ Ստեսություն, շատ ուրախ։ Լավ, չեմ սիրում, ես սպորտ չեմ սիրում։ Բայց մի տենց գժված խոսա։ Չէ, ես չեմ ստեղծել սպորտերը։ Չէ, ես։ Լավ, արի ուրիշ թեմանից խոսանք։ Արի, դա։ Քանի այսօր Վարդավառն է։ Այն տղաներին ինչ կասես օրինակի համար, ովքեր սիրուն աղջիկներին թողած գազելներ են ջրում։ Ապուշ են ուղղակի։ Զգացում է, չէ՞, գազերի վարորդը նեղված ասում է։ Հա, բենուրը ես 46-ի մարշրուտով եմ, էլի աշխատում։ Ջրում է։ Շինարաններով, անասունը բացել ջրել, սաղ տորպեդով, բանով ջուր էր արա։ Դուք հայվան չեք արա, պետք է անելու բան, հա։ Գոռում ես, պոկվում է, մի արա։ Լավ, Սերգեյ ջան, լողալ սիրում ես դու։ Հա։ Իսկ լողանալ։ Լողանալ է, հա, սիրում եմ, ես ջուր շատ եմ սիրում։ Շատ լավ, դու առողջ ապրելակերպով ես զբաղվում, սիրում ես լեռնագնացություն, չէ, սարեր ես բարձրանում, կպատմես մի քիչ։ Լեռնագնացություն չեմ սիրել, ես սիրել եմ հեծանիվ քշել եւ հիմա էլ եմ քշում։ Եվ ամենաերկար տարածությունը, որը հաղթահարել ես, որն է։ Ստեղից գնացել եմ Լեննական եկել եմ։ Ես որ հեծանիվ էի քշում, վարչապետն ուր էր։ Ես որ հեծանիվ էի քշում, ավտո չկար, տենց կար։ Ծափան եք մինչև Գյումրի է գնացել եկել։ Այո։ Բայց ի՞նչ է, հեծանիվով որ հետես եկե, վարչապետ չէ, որտեղ ոտով չի, ինչ։ Մշակույթի նախարար, հա։ Չէ։ Զալլա չունեմ, ես հանգիստ եմ ապրում։ Բայց ժամանակ առ ժամանակ քաղաքական ենթատեքստերով վիդեոներ ես գցում։ Ինչ նպատակ ունի դա։ Այսինքն ինչ է հետապնդում այդ բոլոլաները քո կողմից։ Ոչ մի բան, ուղղակի տենց դիվատաթար եմ անում ժողովրդին, տենց որ հանգիստ չափում։ Հենց տենում ես խախանդա, մի հատ։ Մի հատ բոլոլա, բոլոլա, Ջան, ես պտտվում եմ, անցավ Սերգեյ։ Շատ լավ։ Մի հատ կանոններ ասել, որ պտտվում է ինչ է։ Որ պտտվում է նշանակում է անշնորհքա մեջքով է քեզ նստած, ուղղակի է։ Նայածով էլի գոնե ասենք։ Հա, եթե բախտն է պտտվում մեջքով, էդի։ Չի տեղեք դրանա, տղամարդը պտտվի, չպտտվի, թքած ունեմ, չեք հասկանում։ Լիլի ջան, մի քիչ ես կողմ կանի, հա, դրանցից։ Տղամարդը պետքա պտտի։ Ասեց ու սկեց։ Ինչ հումոր է դու։ Սերգեյ ջան, ես չի կոլոտ ենք բեսնա դոյում։
Շատ լավ, Սերգեյ ջան, մենք քեզ առաջարկում ենք, ալճիշ ես քեզ առաջարկում եմ, այսօր ով եկավ, սենց ինչ-որ թիթիզ ձևի բանով մտան, թռան, բան, ես առաջարկում եմ նորմալ հայավարի, ես քեզ բրթեմ դու ինքնես բասենք։ Այնչ։ Ովում կբրթիլը մեծ հարց, հա։ Շատ լավ։ Կատարվում է իմ մանկության երազանքը։ Իվարկյան։ Մանկությունից երազել է ինձ բրթիմ։ Մանկությունից երազել եմ քեզ բրթեմ, բայց բասենք։ Շատ լավ։ Իվարկյան։ Տապշկեքով ես դու բրթվում ընդհանրապես։ Նայած բրթող։ Դե հանի, բարձր ծափարություն է ներքո, լարվում եմ, առաջի անգամ եմ բրթում։ Մեկ, վաստը ամեն ճուրա, մեկ, երկու, երեք, գրած։ Լիլի արեստական շնչառությունը պետ պոջինու ինձ։ Ծավարեք Սերգեյ Դանելյանին բարձր։ Հիմա պատկասում ես ինչ հոտվածներ է ինտերնետում, ինչպես է գրիգը բրթում Սերգեյ Դանելյանին։ Շատ լավ, հիմա Սերգեյ, պրոստը Սերգեյ, բացատրեմ եք ես մարդուն ինչ չի այկել։ Ուրդա! Միվարկյան, Սերգեյ, նայ։ Հացիմ ջրա հարս էի բրնում, հախավա։ Սերգեյ, մի րոպե, Սերգեյ։ Մի գնա դեպի Լիլին, դու մեծ ես արդեն։ Թող լողան կարարած։ Այդպես գնա դեպի պոնչը։ Չի գնում իրան մի բան տանում է։ Լավ, հիմա ես մի հատ բան եմ առաջարկում, քանի որ ես վարպետությունը դու ցույց տվեցիր, համարյա մեր լողորդների նման։ Սաղ չեն ցույց տվել։ Հա, հասկացեք, սաղ պետք չի ցույց տաս։ Սերգեյ ջան, պետք չի սաղ ցույց տաս։ Հիմա ես մի հատ բան եմ առաջարկում, քանի որ վարպետորեն տենց հայրեն ասած սկեցիր եւ մնացիր, ես առաջարկում եմ մրցույթ կազմակերպենք դու, Գոռը եւ Պոնչը, ով ավելի շատ շունչը կպայի ջրի տակ։ Համաձայն է հանդիսատեսը։ Էս ինչ անեմ։ Համի։ Շատ լավ։ Մի վարկյան, մի րոպե։ Հիմա գալիս են տղաները այստեղ։ Ով ավելի երկար կպահի շունչը, Գոռ։ Okay։ Հասկացանք, չէ՞, ծափարությունն է ներքո բայց։ Այո, մի վարկյան։ 3, 2, 1, գնաց։ Պայեք, մոլոդեց, ես ինչ պայքարա։ Հիմա մեկը խեղտվելու է։ Մերրելու են, տեսկան։ Սկորին։ Բրավո Պոնչը, հաղթեց Պոնչը, ծափարենք Պոնչին, բրավո, Սերգեյ։ Բայց մի բան են չեր, ես զգում եմ, որ Սերգեյը կարա։ Գոռն է կարա, դու օրենքով տի չհաղթես։ Գոռ, Սերգեյ, մի հատ հաղթեք հլը։ Ես սաղ թոք հավես։ Մի հատ է փորձենք։ Սերգեյ, մի հատ է փորձենք, մի հատ լտ։ Դե լավ դե, այս պային ճիշտ բանն է։ Եվ այսպես, 1, 2, 3, սկ։ Գոռ մի խեղդի Սերգեյին, լրջի ես տվե Գոռ։ Այսը դե Պոնչը գկրի կտենը։ Չէ, բայց Գոռը պայել է, անկեղծ պայել է։ Գոռ, ապեր։ Ծափարենք Գոռին։ Մի հատ վերջնական, լրջո, վերջնական։ 1, 2, 3, հլը սկեք։ Հլը տեսեք են ինչ է։ Բայց հենց հերն են դու սկի։ Դեն հենց նորդ մտածեցի է։ Չեր եղել տենց բան մեր մոտ կյանքում։ Օպեր։ Նա ինչ էր անում, նա իդաժը, նա ինչ վստահ։ Այսի կարող է սենց ախ եղտվում ինքը։ Ծափարենք Սերգեյն ամեն մեկըց մի անգամ աղթեցիք։ Հոյակապ։ Դե հերթ եկա, որպեսզի ես ներկայացնեմ մեր հաղորդման հաջորդ հյուրին,
Բարձր ծափարությունների ներքո այստեղ եմ ուզում հրավիրեմ սիրված դերասանուհի Աննա Մանուչարյան։ Բարձր։ Օպերատոր Գորը Աննա, բարի գալուս։ Մեծ բարձր ծափարենք Աննային։ Մեր հետա, նստի Աննա ջան։ Չենդը։ Բարի երեկո, բարի գալուս Sport Club հարց, որը տալիս ենք մենք բոլոր մեր հյուրերին համարյա։ Ինչ սպորտով ես դու զբաղվել փոքր ժամանակ։ Ես փոքր ժամանակ եւ մինչ օրս որևէ սպորտով չեմ զբաղվել, բայց սիրել եմ անվատ շմուշկ եւ հեծանիվ քշել, վառապացույցներ իմ ծնկների եւ արմունկների հետքերը։ Բայց ինչի՞ չես սիրել ոչ մի սպորտ։ Սիրել եմ, ուղղակի ինձ տանում էին ասեղնագործության եւ դհոլի։ Ասեղնագործության եւ դհոլի են տարի ու ասել են սպորտ է դա։ Ասել են դհոլ կարի։ Չէ։ Սերգեյ ինձ մի ջրեք, դեռ իմ հերթը չի հասել։ Շատ լավ։ Աննա ջան, այսօր Վարդավարի օրն է ու հետաքրքիր է քեզ Վարդավարին շատ են ջրում, թե քիչ։ Չէ, ես երևի չեմ հիշի դեպք, որ ինձ ջրել են, որովհետև ես սպառնում էի հայացքով, վախենում չէին ջրում։ Տեղ եմ գնում բանը։ Բայց աչքերով էի ասում։ Անասուն, այտենց էլի մոտը։ Իսկ մեծ բան, բայց դու հայտնի սիրված մարդ ես ու վստահ եմ, որ դու երբ որ դուրս գաս, բոլորը կուզենան քեզ ջրեն։ Երևի ես այդ օրերին փորձում եմ ավելի շատ տանը լինել։ Հետո դե մեքենայով ես արագ բակի երեխաներին ասում ինձ մի ջրեք, իրենք ինձ հարգում, սիրում են ջրում։ Բայց այնուամենայնիվ ամենազվարճալի դեպքը որ եղել է Վարդավառին քո հետ։ Հիմա չեմ կարող հորինել, որովհետև չի եղել։ Իմ կյանքում ընդհանրապես զվարճալի դեպքեր չեն եղել։ Աննա ապրում ես, չէ՞։ Սպորտ չի գնացել կյանքում, չի նայում սպորտ։ Շատ լավ, ոնց հասկացանք ոչ մի սպորտ չես սիրում։ Չես կողմնորոշվում ինչ հարց տաս, չէ։ Բայց մենք գիտենք, որ վարում ես range sport։ Այդ է ամենասիրած սպորտը։ Տեսակ։ Չէ։ Ճիշտ է, կարակ։ Բելի ոնց ես անջան։ Հեսա քիչնեմ ջրի մեջ կզրուցենք։ Բայց մի բան ասեմ, հիասթափեցնեմ բոլորին, վարում եմ Range Evoque։ Դա էլ կապ չունի սպորտի հետ։ Մի խոսքով չեմ արդարացնում որևէ մեկի հույսը։ Ոչ մի սպորտի հետ կապ չունի, բայց մենք մի բան կանենք, շատ լավ։ Ուրեմն, դե որ տենց է, մենք քո համար պատրաստել ենք մի հատ շատ հետաքրքիր խաղ, որը որ մենք անվանել ենք Վարդավառ կամ կեղտոտ խաղեր։ Կարա սենց կոչվի, ինչ է հիմա տեղի ունենալու։ Ես քեզ տալիս եմ սպորտային հարցեր, տալիս եմ տարբերակը, դու պատասխանում ես, եթե ճիշտ պատասխանես, եթե չէ, սխալ ես պատասխանում, ընտրում ես այս բաժակներից որևէ մեկը, սխալ պատասխանելու դեպքում, կամ խմում ես, կամ ես դրանով քեզ ջրում եմ։ Եթե ճիշտ ես պատասխանում, մի րոպե, եթե ճիշտ ես պատասխանում, ես եմ բաժակ ընտրում, կամ խմում եմ, կամ դու ես ինձ ջրում։ Բայց գունավոր հեղուկներ են։ Տատը չգիտես ինչ կարամ է։ Բայց ես այս շորին դեռ պիտի գնամ հարսանիք այսօր։ Նախ ասեմ, որ շատ սխալ շոր ես ակի հարսանիքի համար։ Չէ, հարցին հագցնելու այդ տարարողությանը պիտի մասնակցեմ։ Մի րոպե գրի։ Վրազ Յոժա հարցին հագցնել է։ Ասում եմ մենք հարցին կհագցնենք դուք գործում։ Բայց եթե երկու րոպե ժամանակ տակ ես շոր գտնեմ, շորերս փոխեմ գամ ու արդեն սկսենք խաղը ավելի համարձակ։ Այո, տանք ժամանակ Աննային։ Շատ լավ։ Լրագրողներին էլի մի բան ավելացավ, ինչպես է Գրիգը բրդում Սերգեյ Դալյանը, ինչպես է Աննա Մանուչյանը հագցնում հարցին։ Ես նայելու էի ընդամենը։ Շատ լավ, ծափարենք Աննային ու շատ շնորհակալ եմ։ Շատ արագ փոխվեց։ Շատ արագ հագուստ գտա տարածքից ու հագա։ Շատ լավ Աննա ջան, լավա որ այդ հագուստն է։ Եվ այսպես մի անգամից առաջին հարցը դահլիճից ոչ ոք չի հուշում, հիմա տեղի ունենալու ֆանտաստիկ կեղտոտ մրցույթ։ Ուրեմն, առաջին հարցը Աննա ջան։ Մեսսին, Լեոնել Մեսսին, արգենտինացի է թե իսպանացի։ Չգիտեմ։ Դե պետք է մեկը պատասխանի։ Արգենտինացի։ Հիմա ես ընտրում եմ բաժակներից մեկը, խմում ես։ Կամ խմում եմ, կամ որոշում եմ լցնես վրես։ Ես առաջնայել։
Այս եմ ընտրում, չէ, ես։ Չէ, դու գիտես, չէ, բայց որ բաժակի մեջ ինչ է լցված։ Աթո ինքը ընտրի, այ քեզ բան։ Աթո ինքը։ Տուր, խմում եմ։ Չեմ նայ, բայց խմում եմ։ Ախ։ Ինչ արա։ Չգիտեմ, բայց կարմիր բան է։ Արուն, շան արունը։ Հա դուք եք մտածել այս փորձությունը։ Դու ընտրեցիր։ Չդնեիք բաժակները, չընտրեիք։ Չենք դնում։ Տոմատի սոկա, բայց այսքան էլ չեմ կամ խմեմ ջրի։ Ասում եմ չեմ կամ խմեմ։ Բայց ինչ պարտադիր է մինչև վերջ։ Մինչև վերջ տենց է կանոնը։ Ինչ ուզում ես ջրի ես քանց ունեմ, միլիոնատեր եմ։ Դե ջրելը կտենաս։ Ես դատարկա, մյուս հարցը, Աննա ջան, մյուս հարցը։ Մի րոպե, այսպես կեղտոտ։ Եվ այսպես 2018 թվականին ով դարձավ ֆուտբոլի աշխարհի չեմպիոն, Ֆրանսիան թե Բրազիլիան։ Արագ, ոչ մեկ չի հիշում։ Մինային դե, ստե։ Իսպանիան։ Ֆրանսիա թե Բրազիլիան։ Մի րոպե, ես հիշում եմ Բրազիլիա։ Արագ, չէ, չեն հիշում ոչ մեկ։ Բրազիլիան, ես վստահում եմ։ Հիմա գնաց։ Լիլի, ես քեզ վստահում էի մինչ այս պահը։ Հիմա ինչ եմ անելու։ Բայց Լիլին ֆուտբոլի հետ ինչ կապ ունի։ Ես ընտրում եմ հիմա։ Այս բաժակն եմ ընտրում։ Ընտրի հիմա։ Մի վարքյան պոնչ։ Խմում եմ իհարկե, տվեք։ Առանց էլ առավոտից այս շոքին վարդավառի օրով ծարավ եմ։ Հա, էլի նույն կետչուպն է։ Ես շատ եմ սիրում։ Ծափարենք Աննային, բայց մինչև վերջ։ Բայց իմը քիչ է լծրա։ Դե տեսնենք, կարաս մինչև վերջ խմես թե չէ։ Դանդաղ կխմեմ։ Չէ, դանդաղ չէ։ Չէ, մի անգամից, անդա։ Լակոտ ոչը։ Չէ, ես տեսակ ոնց խմեցի։ Տեսակ, չէ։ Դու փորձառու ես։ Հետենց հա կխմենք։ Ոնց որ ավելի շատ ուտում ա քան խմում։ Վերջ, նայեմ։ Լավ, վերջ, այմա վերջ, վսյո։ Շատ ծապար ենք Աննային, մյուս հարցերը տես ինչքան կա։ Բայց ինչի համար եք ինձ ընտրել նմանատիպ հարցեր տալու համար։ Որտև… Այդքան էլ զանգեցի հարցրեց, ինչ հարցեր են տալու։ Ով է այս պահին Կրիստիանո Ռոնալդոյի ընտրյալը, Իրինա Շեյկը, թե Ջորջինա Ռոդրիգեսը։ Ջորջինա Ռոդրիգեսը։ Դե լավ, տուր մեկը։ Մի րոպե։ Խմում եմ։ Հիշում ես, որ դու… Ջրի։ Սուրճա։ Սուրճա։ Ջրի։ Ոնց չեմ խմում։ Շփի բրեն, այսինքն շփի։ Դեմքին է։ Չէ, դեմքին չես կարա, միկրոֆոն կա։ Ժամացույցիդ վրա։ Գնաց։ Իորդ է ուզում ես բացի միկրոֆոնից։ 1, 2, 3։ Ինչ ահավոր էր։ Շատ լավ, օքեյ։ Մյուս հարցը։ Եվ այսպես։ Բոքսի մրցավարին ինչ են ասում, Ֆեդերեր թե ռեֆերի։ Բոքսի մրցավար։ Ռեֆերեր թե Ֆեդերեր։ Ռեֆերի թե Ֆեդերեր։ Արագ, 1, 2, 3։ Ֆեդերե։ Սխալա։ Ինչ ուրախ անցնում երբ ես սխալվում եմ։ Մեկը, ասենք այսի, դու խմում ես։ Հա, բա ինչ եմ անում։ Հաճելի ջրում։ Գաջ։ Չեմ հավատում։ Նարնջի հյութ, մի վարքյան։ Հա, բայց մի րոպե, պետքա խմես այն ընթացքում, մինչև պոնչը 10 հաշվի, այսենց եմ։ Չէ, տենց բան չկա, պոնչ։ Դանդաղ հաշվի, որովհետև դու… Պոնչ հաշվելը սկսի։ Սկսեցիր հաշվելը, պոնչ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Վերջ։ Ուրո խմեց։ Եկեք ծափարենք Աննային, պայքարում է։ Պակի հարսանիք պիտի գնամ։ Այ, հեսա շատ լավ։ Մյուս հարցը, լելիքա ասել ռոկոկո եմ ֆենել։ Եվ այսպես, Աննա, ով է խաղացել Հայաստանի ֆուտբոլի հավաքականում, Մատեո Դարմյանը, թե Էտել Աբուլա Էտիմա Բետեն։ Էտել Աբուլա Մատինա Բետեն։ Չէ, ճիշտ է ասես անունը։ Դե կրկնին, որ կրկնեմ։ Այ քեզ բան, կրկնի որ կրկն։ Կրկնում եմ մի անգամ, Էտել Աբուլա Էտիմա Բետեն։
Էդ է լավ ու այդ իմա բետ է։ Սխալ էր։ Մի հատ տար։ Պատասխանը սխալ էր։ Չէ, չարություն անում, դու կրել ես։ Լավ, հաղթեց Աննան, ընտրի, որն ես տալիս։ Տուր, որը չնք ջրելու։ Չէ։ Եվ չէ, չկա նայ։ Թարխունի հյութը։ Կխմեմ էսի։ Համած թարխուն։ Ո՜խ, խորա։ Հոդոկ չկա։ Հոդոկի հյութ։ Խմելու, չէ։ Իվա որ մեկա, հոդոկ լի։ Չէ, գորջան։ Այ թող կեսնել թե թափվի շորերիդ։ Այսքան մնաց է Ախմեդը։ Խմեցի։ Դեր այսքան բոլոր բաժակների խաղի իմ հետ եք խաղալու։ Որն է լողի ոչ, bobsleigh թե butterfly։ Իրոք է butterfly։ Օ, գրիկը փորն է։ Բա որովհետև սեն ձերքերը պարզած ընկնում են ջրի մեջ։ Ինչպես միթի թերնիկ։ Ընտրի։ Մանուշակագույնը նախավերջին։ Մանուշակագույնը։ Ջերի։ Չեմ խմում։ Չէ, բացի։ Կաթեր։ Վախ։ Կամած աղջկա հետ եմ։ Մի վարկյան, ժողովուրդ։ Ստե բան է, նայ ինչ է։ Գրիկ դե նորմալ այդ կովը կթիել է։ Կաթ չեր, թան էր։ Եվ մի անգամից վերջին հարցը։ Արարատ 73-ը որ թվականին է դարձել ԽՍՀՄ չեմպիոն, 1976 թե 77։ Ինչ կա 77։ Նորից կրկնիր։ Արարատ 73-ը որ թվին է դարձել ԽՍՀՄ չեմպիոն, 76 թե 77։ Դուք խափում եք ինձ։ 7-ը լավ թիվա, 7 խմում եմ։ Վերջնական։ 7։ Սխալա 73։ Մի րոպե։ Հիմա խմում ես թե ջրում եմ։ Չէ, խմում եմ։ Պոնչը տուտ պրիչով։ Խմում արա էլի։ Խմում եմ վերջին փորձությունն է։ Թանա, թան։ Հա, մի րոպե։ Պոնչը հաշվում եմ ինչև 22-ը։ 22-ը, պոնչը 13-ն է հաշվում։ 1 2 լավ 10, 3 Մի անգամ չջրես դահալը։ Չխմում եմ քո հետ։ 3 4 5 6 7 8 Աննա 9 Ուտին իներ միացես կռի սավարի ման թե չէ։ Մեջս չեր։ Ոյ, սկսով, սկսելա պատերազմը։ Հաշվի լիրեքը։ Գրիկ աթաչի։ Մեկ, մի րոպե սկսելա։ Գնաց։ Մի րոպե, հաշվի։ Աստված ջան։ Քո։ Հա, վերջ, էդի ծեծում ես արդեն։ Շատ լավ, ահա, այսպես, հա, բայց արի, նա ինչ լավ է։ Բայց դու չես ջրվել։ Արխուն է, մյուսը գրի։ Այո, միած։ Շատ լավ, Աննա ջան, ես կխնդրեմ, նայիտես ինչ վախենանը։ Ուղեկցենք Աննային դեպի ջրավազանը, ուղեկցենք դեպի, արի, իմ հետ, արի։ Այս թեթև մխտրված տեսքով ես ուզում եմ հրավիրել մեր այսօրվա վերջին հյուրին, բարձր ծափարություններ ներքո եկեք այստեղ հրավիրենք Reebok սպորտային ակումբի ջրային աերոբիկայի մարզիչ Նիկա Ղուկասյանին, եկեք տեսնենք թե ինչ է իրենից ներկայացնում այդ երևույթը։ Բարև ձեզ, բարի եկո բարձր ծափարենք։ Քանի որ կեղտոտ է, եկեք կանգնած խոսենք, հա, ես զզվելի ձևով հիմա կանգնած եմ։ Իմ վրայից գալիս է գյուղի հոտ Աննայի շնորհիվ։ Մաքուր։ Դուք եք մտածել։ Մաքուր անարատ թանի հոտ։ Բարի երեկո Նիկա ջան, բարի գալուս, եկեք ջերմ ողջունենք մեր հյուրին։ Մեզ բացատրեք, ինչ է նշանակում ջրային աերոբիկա։ Ջրային աերոբիկան դա մարզումներ են ջրի մեջ, պարզ։ Այսինքն ինչ մարզումներ, օրինակ վազում են ջրի մեջ, ինչ։ Վազում են, ցատկում են, սուզվում են, թռչում են, ամեն ինչ։ Մի որ կեն, թռչվում են թե թռչում են։ Թռչում են։
Ամեն ինչ։ Իսկ ջրային յոգա կա։ Կա։ Բայց ոնց են անում։ Սուզված։ Սուզված, իսկ հետո մահանում են թե։ Վերջում դուրս են գալիս։ Շատ լավ, իսկ տենց ծանր վարժություն կա այդ, որ ասենք մի հատ ինչ-որ ծանր վարժություն լինի բասեյնի մեջ, որ սենց սաղ դժվարան անեն, հետո լողավազանը դառնա ջակուզի կա, տենց վարժություն։ Այնքան դժվար լինի։ Իսկ տարիքային, քաշային, սեռային տարբերություններ կան ջրային շեյփինգում։ Տարբերություններ կան այնքանում, որ տարբեր են վարժությունները երեխաների, մեծերի, տղամարդկանց, կանանց։ Հա, այսինքն ամեն մեկին զբաղվել կարող են բոլորը, կարող են ամեն մեկին ինդիվիդուալ։ Բոլորը ուղղակի տարբեր են տարիքից եւ ֆիզիկական վիճակից կախված։ Շատ լավ։ Այս մեր երիտասարդներին եւ Սերգեյ Դանիելյանին, ով դեռևս պայքարում է ապրելու համար, կարող եք մի քանի այսօր տեսնենք ինչ-որ բաներ ջրային։ Տեսնենք։ Տափարությունների ներքո ես խնդրում եմ, որպեսզի բերեն այն պարագաներ են, չէ՞ պետք դրա համար։ Անպայման։ Պարագաները մեր մոտեցրեք, պարագաները։ Ես գիտեի, եսի պրոստը վատ մակարոն է, բայց մի վարկյան, վերցրեք։ Աննա, որն ես ուզում։ Կարմիրը տվեք Աննային յո։ Մի հատ է կանաչ կանդեմ։ Այսինքն Նիկա ջան, դու էստեղից ես, դու ջրի մեջ չես։ Մի րոպե, դու ջրի մեջ չես։ Ես ջրի մեջ չեմ։ Բայց էդի նույնն է ոնց որ ֆուտբոլի մարզիչը առանց գնդակ սովորացնի, սենց անի, ասի հիմա դու գնդակով, բայց դու չի ջրի մեջ չես։ Ես ջրի մեջ չեմ, քանի որ եթե ջրի մեջ լինեմ, իրենք չեն տեսնի ինչ պետք է անեն։ Շատ լավ, դե դու հիմա շարի ոնց պետք է, ես կխնդրեմ որ նաև երաժշտություն Նիկան ասում է լինի, ոնց ով որտեղ կանգնի։ Կապ չունի։ Մի հատ նորմալ մարդկային կանգնեք։ Յոպե, Սերգեյ չի հասկացել вообще ինչա կատարվում է այստեղ։ Բայց մի վարկան, եթե ջրի մեջ չի երևում այդ ամեն ինչի, ոնց են անում։ Չի երևում։ Մեզ։ Բայց ռիբկում չկա հեռուստադիտող։ Այդ ասում։ Ինքը հասկանում է, հա։ Մյուսը։ Ոտքան ծավ պոնչը։ Պոնչը ենքան ծիծաղալ է, ոչը կան։ Ոտքը որն անգամ։ Սերգեյ լսում ես, մեկ ստեղից են բռնում, մեկ ստեղից։ Սերգեյը պայքարում է այդ դրա հետ։ Շատ Այո, պոնչը նիարում։ Մի րոպե, իսկ այս գանտելները ինչ են, ես տեսնում գանտելներ։ Ենք ջրի մեջ օգտագործելու։ Օ, գանտելները էսա գալիս, զգուշ եղեք։ Բայց մեր խումբը շատ թույլ խումբ է, չմարզված։ Մի թույլ ծեր։ Շատ թույլ։ Ու ոչ աշխատասեր։ Տեսեք, ընդեղ մարդկա չի հասկանում որտեղ ընդհանրապես։ Բայց մի րոպեսի գանտելա թե երկու հատ զուգարանի թուղ։ Ամեն մեկը վերցնում են դրանից երկու հատ, ասում է ինձ։ Ուշադիր։ Պոնչ, դուրս ես գալու լսարանից։ Այետա։ Հիմա վերցնում ենք աթոռները և նստում ենք վրեն։ Վերցրեք աթոռները։ Հա, բայց զգում ես իրան ինչ հեշտ է, ինքան ջրի մեջ չի, համ աթոռի վրա է։ Թույն անում է։ Ձեներ այդքան երկար չի։ Պետք է բարձր թռնել հիմա։ Ոնց բարձր, մի հատ ցույց տվեք։ Ինձ թվում է տղաները ցույց կտան, թե ոնց է պետք անել, չէ՞, դեպի փորը։ Մի քիչ ավելի բարդ, պոնչը շատ լավ անում։
Այսի գիտեք որն է, այսի 12-ի բը լկտի դասարանն է, որ ոչ իման չի լսում ընդհանրապես։ Մեկն է 60 տարի նույն դասարանում ամնացել։ Լավ, մի հատ էլ վարդություն։ Բացեցինք կող, ծնկները ծալեցինք, հենվեցինք անտերներին ու երկու կող կոծկող պարտեցինք։ Սա մենչ մեջ ամենը դժվար իմ գործն է ուզում։ Գոդերքեր լայն, ծալեք ծնկները, իչեք ներքև։ Այս տարի պարկում ենք կողքի։ Այսի լավ բան։ Իսկ Նիկա ջան դուք փորձել եք եսի ջրում անել։ Ձերքերի դիրքը չեք կողում, մարմինը կող, հավաքվեց մյուս կող։ Հələ պոնչ ցույց տուր մի հատ։ Հոպ։ Արզում ենք ձերքերը։ Հետո ոտքերը։ Իջնում ենք, ծնկները կպցնում ենք ու այ էսա։ Հետո մի րոպե, հետո այ էսա, հետո Բան չեք տենում, ուղղակի պոնչի գլուխն է սենց անի։ Շատ լավ, եկեք ծափարենք, բայց իրանք աշխատեցին հաստատ։ Բարձր ծափարենք բոլորին։ Ես հիմա առաջարկում եմ վերջապես հասնել մեր մեծ խաղին, որտեղ շատ թույն բան ենք մտածել մենք։ Դե ինչ արդեն մենք հասել ենք մեր մեծ խաղին, բայց մինչև ասենք թե ինչա տեղի ունենալու, Պոնչն ու Գոռը պետքա թարախավարի ձևի բաժանվեն թիմերի։ Ես առաջարկում եմ ջրի մեջ ոտ գցեք։ Չէ, բնականաբար չի կարա լինի, լեգենդար Չինգաչունգի օգնությամբ մի հատ։ Վերջ, Գոռ ընտրեցիր, գնաց, արագ բաժանում ենք թիմերի։ Լիլի Մորտո։ Աննա Մանուչյան։ Սերգեյ Դանելյան։ Սերգեյ Դանելյան։ Նիբալյան, բայց դու չես։ Դու արդեն ընտրել։ Մենք ընտրեցինք մեր թիմը այսքան։ Շո մենք այսքան։ Շատ լավ։ Պաստորեն Վլադիմիրը Գոռի թիմից է, Նիկան էլ Պոնչի։ Շատ լավ, մի րոպե։ Մի րոպե, այմա սկսում է, հələ չգիտեն ինչ են խաղալու, բայց ոգևորվել են։ Իսկ թե ինչ եք խաղալու, կիմանանք մի քանի վայրկյան անց։ Թե ինչ արդեն կարծում եմ պարզ է, թե ինչ է լինելու այսօրվա մեր սպորտաձևը ջրային վոլեյբոլ, այսպիսի խաղ ենք խաղալու։ Ես ուզում եմ ասեմ, որ ընդհանուր խաղի, մեծ խաղի արդյունքում Գոռը 3-1 հաղթում է։ Այսօր կապույտները պետք է ամեն ինչ անեն, որ Պոնչը մի միավոր հետ բերի, կարմիրներն է պետք է ամեն ինչ անեն, որ Գոռը ամրապնդի իրանց հաղթանակը, հենց որ անընդհատ երկրպագում եք, խաղը 15-ից է, ես առաջարկում եմ գնդակը տալ այն թիմին, ով որ պարտվում է այս ընդհանուր դիմակայություն Պոնչին, այսինքն։ Բարձր ծափերի ներքո գնացին կապույտները, կապույտ, կարմիրները, կարմիր։ Հիմա պետքա մրցակից թիմը դնի անուն, ասեք, ինչ անուն եք դնում թիմի։ Լուզերի։ Իսկ դուք Գոռ, ինչ եք որոշում իրանց անունը, Սերգեյ։ Սերգեյ չի խոսում։ Լուզերները եւ Լիլի Մորտոն թո ասի, մրցակցի անունը, ասա, հենց հիմա Լիլի։ Ամենավատ անունը, որը որ մտքովդ կարա անցնի, ասա, մի բան ասա։ Չլորած։ Լիլի Մորտոյի համար ամենավատ բանը չլորացնա, շատ լավ։ Եվ այսպես Գոռ, ինչ եք անվանում մրցակցին։ Պուպսիկի, օ, պուպսիկի, լուզերները և պուպսիկի, թմերը և այսպես։ Շատ լավ, ծափարություններով, ոգևորություններով Պոնչը սկսում է խաղը գնաց։ 1-0, Սերգեյ Դանելյան։ Մեկ, մի րոպե, Նիկանա, սենց է, պտտվում է դիրքերով։ Տարել եմ սուզյա ձեր ձերը։ Պոնչ, դու ընդ ես գնում։ 2-1։ Միատ նորմալ, գնաց։ Հոպ, 2-2։ Կապույտները ավելի ակտիվ են, կարմիրները շատ լուր նստած են։ Գնաց, դե, հոպ, 3-2 օգուտ Գոռենց թիմին։
12 Բիե ոնց թե չես կպա, այդ կես բան, կապ չունի Լուրջ ես ասում, կամիներ, տուր իրանց Գնաց, 5-3 Մի հատ ծափարություններով լիլի մորտոնա մոտենում ծանրաձողին Գնաց Լամնա 5-4 Պոնչ Դավայ, լիլին մի վարկյան, թոգա խաղի մեջ Բրավո 5-5, կապույտներ 5-5, հարց չկա 5-5 Ուրո 6-5 Գոր չես, կարմինների հետ չես շպում 6-5 Ուա, 7-5 բրնելա, սամթը բրնելա 7-5 7-6 Դու չես, գոր, դու չես, Սերգեյնա Պտտվում են, գոր Դու չես, Սերգեյնա Լավ Բխյա լիլին միշտ ընդեղ ձեր թիմում Գնաց, 7-6 7-7 Դուրս 8-7 Դուրս է Կապ չունի, ջուրչիկ ջրի մեջ չի մտե 8-7 օգուտ գորենց թիմին Մի քիչ հետ Շարունակում ենք ոգևորել գնաց Հոպ, դուրս էր, ան Տեսար, ընդեղ գնաց, բայց տեից եկավ 8-8 Օրո 9-8 սկսվեց խաղը հիմա Օգուտ գորենց թիմին 9-9 Լև 9-9 Գնաց 10-9 օգուտ պոնչենց կապույտներ 10-9 Ոյ 11-ով 9 11-ով 10 Մի հատ ծափերով լիլին Մտի ջրի մեջ Դու էլ սովորացա որ ուրիշ Այո Այդտենց 11-11 լիլի մորտո 11-11 Լիլի 11-11 Ոնց կա ուզում ես Լամնա Ան 12-11 կարմիրներ Հենա լիլի 12-11 հաղթում են կարմիրները Կպելա 13-11 Կպելա ես տեսել եմ 13-11 լիլին ռմբակոծում է պոնչ Լիլին ռմբակոծում է Այո գնդակների մասնագետը 13-11 14-11 Վերջը միավորնա Վերջ
Այսօրվանից սինխրոն ջրացածքի Հայաստանի հավաքականի սպոնջն է։ Վերջի միավորը կարել լինի 14-11 է։ Լիլի, 15-ից է խաղը։ Ուշադիր, կարմիրներ, կապույտներ, մի հատ։ Վերջ։ Դե ինչ ավարտվեց հերթական սպորտ կլաբի մեծ խաղը, կրկին 4-րդ շաբաթ անընդմեջ հաղթեց Գոռը, Պոնջ, ինչ ես ասում ես շաբաթ, մյուս շաբաթվա հետ կապված։ Ապետ, ինչ է մեղավոր։ Չէ, դե բայց մյուս շաբաթի, մի վարկյան, մի արա։ Ինչ ես խոսք տալի, Պոնջ։ Ապետ, խոսք եմ տալի, որ մյուս շաբաթ հետ կլինի հաղորդում։ Շատ լավ։ Գոռը դե Կարմիրներ։ Եկեք ծափարենք կապույտներին նաև ովքեր շատ լավ պայքարեցին այսօր։ Ինձ մնում է ասել, որ այսօրվա մենամարտում կրկին հաղթեց Գոռով, ընդհանուր հաշվով արդեն հաղթում է 4-1։ Եվ Լիլի Մորտոյի շնորհիվ այսօր։ Լիլի Մորտոյին էլ բարձր ծափարենք շատ։ Շնորհակալություն մեր հյուրերին, շնորհակալություն բոլորին, ովքեր այսքան երկար մնացին մեզ հետ։ Այ արդեն ավարտվեց շաբաթը դրական լիցքերով։ Բարի գիշեր բոլորին, այսքանից հետո եթե կարաք քնենք։ Նկարանում ավարտվեց։ Բարի գիշեր բոլորին։